Լավ է, որ դու կենտանի ես, քո խոսքի դեդևը կանգնած ես, ու ոչ մեր ուժով է, ոչ է մեր զորությունով, ու ամեն մեկիս դու ես կծողը մեզի մեր տեղը, ամեն, ամեն մեկիս դու ես մեզի հանդիմանողը, տաշողը, սենց բժշկողը, պետք եղա ժամանակ կտրողը մի փոքր, գիտեք, չէ՞ սենց վիրահատություններ կան օպերացիոնի, չէ՞ սենց ֆիզիկական, երբ որ շատ է թարախը պետք է բացել, երբ որ սենց ուրիշ բաներ կա, շատ կարող է սենց հատուկ գելեր եղնի, որ սենց քսեն ու անցնի, էլի, բայց տեղեր կա, որտեղ որ պետք է բացել, սենց, բայց սենց աստված աշխատում է յուրաքանչյուրիս հետ, հենց որ մի վախեցի աստու ես օպերացիոնի սեղանից, ժամանակ եթե տերը քեզի կպարգծնի, իմացի, իմ ու քո օգտի համար է, ամեն, որովհետև աստված բժիշկների բժիշկն է, ամենահզոր ու բարձր բժիշկն է, ամեն, փառք աստծուն, ու այսօր գիտեք, այս հենց մի հատ հետաքրքիր խոսք կա ինչի մասին, որ կուզենամ, իրականում մոտավորապես իս մերկու իրեք շաբաթ այս խոսքը այս հենց մեջս էր, բայց չէի հավակում իրար սենց, չէի կոնսպեկտավորում այս խոսքը, ու ասում էի, ու էր, որ հովնոր ասեց, որ ծառայեմ, ասի թե վաղը կպատրաստվեմ, միսօր կպատրաստվեմ, բայց խոսքը ներսս ունիմ, ու ինչն էր հետաքրքիր, որ ժամանակ չեղա, որ պատրաստվեմ, որովհետև մենք կոնֆերանսներով էինք գնացինք, շատ հրաշալի լավ ժամանակ ունեցանք, օրտնվանք, քավադամ բժշկվանք, ազատագրվանք, լծվանք, փառք աստծուն աստծու համար, իրականում փառք աստծուն մեր հովիվների համար, ասած, գիտեք ինչի համար, որ ամեն բան կազմակերպված ճիշտ ժամանակին, ճիշտ տեղը, ոչ մեկ ետ չմնաց, բանի պես էր, անձնական տաքսու շատ անգամ զանգում են Լիլիթին, ես ինձ ժամին ինձ է հարմար չէ, ու փառք աստծուն, որ չզլացան, ամեն, ամեն բան ճիշտ ձևի կազմակերպվա վիրականում, ասես ամեն բան գլխից է, չէ, հենց որ փառք Հիսուսին, որ մենք ունենք առողջ, օծված, զորավոր գլուխներ, փառք Հիսուսին, ամեն, այսպես նա, իմ կասես է լավ հովիվ էցպես մի հատ, բա իհարկե աստվածաշունչն է ասում է, ում որ պատիվ, պատիվ է պետք տալ, ում որ կովերկել, պետք է կովերկել, ում որ շնորհակալություն, պետք է շնորհակալություն հայտնել, ամեն, որովհետև ամենտեղ սպես բան չես տեսնի իրականում, փառք Հիսուսին, դու փառք աստծուն մեր եկեղեցու համար, փառք աստծուն, ինչի՞ պետք հաշված խոսանք, որ մենք մեր տունը, փառք Հիսուսին ամեն մեկ քրոջ սու աղբորս համար, փառք աստծուն ընձի համար, սա մի փոքր խոնարհություն է, փառք աստծուն իրականում, ես շատ եմ սիրում, իրականում ես մեր հոտը, ես ջերմություն, ես մթնոլորտ է եկեղեցու, ոնց որ գիտես ինչ եղնի, երբ որ երկար ժամանակ պայտակոր ստացվում է, չիտեմ, եկեղեցի չեն կալիս կամ կարող է քաղաքից կամ երկրից ենք բացակայում, ոնց որ ես ձուգը, չէ՞ քո արտոտը, համաձայն ես հետը, ձուգը ոնց որ ես ցամաքում, ես մտնում ես ներս, ահ, մի հատ այս օդ ես, քաղցր, ես շնչում ես, արդեն ամեն բան ընկավ տեղը, վսյո, հասկաց արա արդեն, փառք Հիսուսին, որտև աստված ինչ, գիտեք Հիսուսը իր արյունը թափեց եկեղեցու համար, որովհետև գրված է, ասում է, եկեղեցիք կարուցեմ, որ դժողքի դարպասները չեն կարող հաղթարեն, գիտեք, բայց շատ մարդիկ կան, որոնք որ ասում են, իրականում կարելի է տունը մնալ, քարոզներ լսել, ու այն ամենասենց պոպուլյար քարոզիչներին են լավ լսում, չէ, ու սենց կերակրվում են ու ասում են, տեսկանով, ասում եմ, գիտես, դա շատ քիչ է, սիկ նման ես անդուն թապարագանին, անդուն թապարագանն էլ է հատսնվում, բայց իր անձնական հասցեն չունի, ու գիտեք, աստված չտա, եթե մի հատ դեպ մեկի հետ պատահի ու ըգնի, օրինակ մեքենայի տակ, չգիտեմ, իրան որ սենց մեթ հետև գոյնը աչկերը բացեն, ասեն հասցեց, խոսքի ինքը հասցեն կասի, ու իրանք հասցնեն իրա հասցեով, բայց անդուն թապարականը չունի հասցե, գիտեք, այս սենց մեր հոգևոր կյանքն է, պայտակ կարող է մենք սենց մեքենաների տակ ըգնինք, հանգարծակի էլի, հրեշտակները երբ որ գալիս են, մերզի մեր հասցեով են տանում, բայց եթե չունենանք հասցե, շատ վատք է մեր վիճակը, հենց որ եկեղեցին շատ կարևոր բան է, ամեն, փառք Հիսուսին,
Ես չգիտեմ, այդ առաջի անգամ մարդ կա, որ այսօր առաջի անգամ է, դա ավետարանական եկեղեցի է, բարի կալուստ, Աստված օրհնե, Աստված քեզ շատ է սիրում, ասեմ իմանաս։ Դա Հիսուսի ծրագիրն էր, որ այսօր դու այստեղ ես հայտնվել։ Հիսուսն է այդպես կամեցել, գիտես։ Երբ որ ինձ առաջի անգամ ասեցին կիրակի օրը ժամը 11-ին, այնտեղ 4-րդ հարկ, ես ինչ սրահը, Հիսուսը քեզ այնտեղ սպասում է, դա մոտավորապես 4-7 օրերն էր երևի։ Ես 3-4-րդ տնից ընդհանրապես դուրս չելա, որը 3 անգամ կթրաշվեի ու շորերս կլվայի։ Ու երբ որ գնացի, լուրջ այն կարգի է ես հավատացել, որ Հիսուսը ինձ սպասում է, որ ես պետք է գնամ ու Հիսուսին տեսնեմ։ Նայում եմ, Հիսուսը չկա, բայց այնպես սաղ փայլուն պայծառ տեսքով մարդիկ են։ Ասում Հիսուս, Հիսուս, Հիսուսը չկա։ Նստային ամենահետևը, քարոզը սկսվավ ու քնա։ Մեկը զգացի, որ մեկը մնձի արթնացնում է, ասես դրուկ։ Մարդ չկա, էլի զալը փակվում է։ Բայց այնպես լավ էր, ոչ մի բան չեմ լսել, բայց ներսս խաղաղ, հանգիստ, այնպես որ մեկ-մեկ որ ասում ես, չեմ կա, գիտես, պայտակ որ եկա կարող է քնիմ, արի քնի, հաստատ մի բան կստանաս էլի, դուրս կգաս, լավ է ստեղ քնիս, ստեղ որովհետև Սուրբ Հոգին քո քնածը ժամանակ էլ է կործանում, ամեն, բայց լավ կերնոր չքնիս, բայց եթե քնիս քո իրավունքը դա չէ, Փառք Աստծուն, գիտեք, կուզենամ խոսամ ինչի մասին, իրականում անկեղծ, այս մի ամիս, այս խոսքներ, այսպես նա իմ ներսես, օրինակ, գիտեք, շատ անգամ շատ բաներ, սենց կա օրհնություն, օրհնություն, մենք մի անգամ նույնիսկ մեր խմբակի մեջ օրհնության մասին էինք խոսում, ասում են, ինչ է օրհնությունը, ինչ է անեցքը, մեր Հովհաննես աղբերներ եկել ժամանակ խոսում էինք, ու ինչ է օրհնությունը իրականում, ինչ է անեցքը, անեցքն ինչ է, անեցքը մի բան է, Աստծո բացակայությունն է։ Ինչ է, խավար է, լույսի բացակայությունը, այսինքն, չէ՞, սենց հասկացողություններ կա։ Ու գիտեք, շատ հետաքրքիր էր, երբ որ Հովիվ գորը մի ադարդայություն արեց ու ասեց, հոգևոր աշխարհը շատ բարդ է, այո, անկեղծ, շատ բարդ է հոգևոր աշխարհը իրականում, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, մեր եղբայրն է լավ, չէ, այն ինչ որ բարդ է, Հիսուս ամեն ինչ կհարթե, դե սենց մի հատ բան ունի գրած իր մոտ հավեսով, բայց Հիսուսն է հարթող ամեն պարտություններ, ամեն, ու այսօր մեզ Աստված կանչել է ամեն Աստծո այս ներկայության, իր ջերմության, քաղցրության մեջ բնակվելու։ Գիտեք, մի հատ առաքից եմ ուզում սկսեմ այսօրվա մեր խոսքը, Սատանան այսենց մի հատ համաժողով է անում, մեծ կոնֆերանս կազմակերպում է, բոլոր դևերին հավաքում, ոչինչ որ սենց բարեր օգտագործնեմ, խոմ չեք վախեցող չկա, չէ՞, Սատանա դև, գիտեք որ գոյություն ունի, բայց մեր Աստված ավելի զորավորել է, մենք Աստծո որդիներն ենք, ամեն, Հիսուսի մենք աղբերներն ենք, պատկերացնեք, մենք ստրուկ չենք, ծառա չենք, մենք Հիսուսի աղբերն ենք, մենք ասես, այ եղբայր, ինչ է, ինչ, Աստված Հիսուսի միջոցով մեզի որդե գրեց, ու գրված է, որ Հիսուսը չի ամաչում մեզ եղբայրներ կոչել, քույրիկներ, դուք էլ եք մտնում սրա մեջ, էլի, դուք էլ նրա քույրիկներն ենք, մենք էլ նրա եղբայրներն ենք, բայց Փառք Աստծո մենք եղբայր ենք, Փառք Աստծուն բոլորիս համար, ամեն, ու գիտեք, այսենց Սատանան մեջ համաժողով է անում, դժողքում հավակում է բոլոր իր այս դևերին ու ասում է, լսեք, մի հատ սենց մենք հարց ունենք, կներեք, ինչ անենք, որ ես քրիստոնյաների մենք կյանքը ավելի վատացնենք, այնենց անենք, որ իրակ ապրին ամբողջ իրած կյանք ու սենց Աստծուն չճանաչեն, այն մեկն ասում է, ես պատերազմի ոգի, ասում է, առաջարկում եմ պատերազմներ, դա ասում է, լավ բան ես առաջարկում, դա տարիներ շարունակ սենց մի հատ փորձ է, որը որ ունի պտուղ, բայց Աստված թույլ չի տալիս, որ Հավիթյան ինքը ոնց որ մնա, էլի պատերազմները ինքը կխախանտե, այն մյուսն ասում է, թե ես կառաջարկեմ գողությունը շադացնել, շնությունը, այն մյուսը, բան ասում է, համաձայն եմ, բայց ասում է, գիտեք, այս ամեն ինչի վերջը Աստված թույլ չի տալիս, որ երկար շարունակվի, մեկ է մի օր իրա ողորմությունով այցելում է, ես չգիտեմ, մի բան անում է, ու մի հատ ճիվաղ դև հետևը նստած ձեր է բարձրացնում, ասում է, կարել է, ասում է, ինչ ճիվաղ,
ասում է ես առաջարկում եմ բոլորին աստվածաշունչ բաժանել։ Սենց մի անգամից հարցակվում են այս ճիվախի վրա, ասում է մի րոպե։ Լավ, Լուցիֆերն ասում է, լե թող մի հատ պատմելը տենանք իր մտքի եղածն ինչ, ասում է մենք հակառակն ենք անում, որ մարդիկ աստվածաշունչ չունենան, դու ասում ես բոլորին աստվածաշունչ բաժանենք, ասում է այո։ Ասում է բայց, մի հատ բայց։ Ասում է բոլորին ենենց անենք, որ ամբողջ քրիստոնեական աշխարհը, բոլոր քրիստոնյաները ունենան աստվածաշունչ, բայց ամեն անգամ բացելուց երկու հատ միշտ դև կանգնաձեռնին, մեկը ականջի աջ, հետևը մյուսն է ձախ։ Հենց աստվածաշունչը բացեմ, մեկը ասի՝ դու հոգնած ես, այն մյուսն ասի՝ քո քունը տանում է վաղը։ Ու գսես, սենց մենք շարունակ։ Այսինքն սա ինչի խորտապատկեր է, որ նայեք, աստվածաշունչը տունը ունենալով ոչ մի փրկություն էլ չկա։ Աստվածաշունչը կարտալով, հավատալով, ընդունելով, կիրառելով է մեր կյանքերը փոխվում։ Բայց եթե մենք քրիստոնյա ենք ու վերջի անգամ մոտավորապես մեր 17 օր առաջ ենք աստվածաշունչ բաճել, սենց հորանջելով, օհ, մինչև տան անտամը սուրճ կամ թեյ բերեմ, մի գլուխ սենց թեթևի մեջ կարտացել ենք ու սրանով մենք մխիտարվել ենք ու ասում ենք, գիտես, Հովիվ ջան, ու գալիս է Հովիվին, էլ ոչինչ, սենց մի քիչ սենց բան, այսինչ բանը մոտս չի ստացվի, կամ գլխից հավեր ես ոնց որտե ունիմ, կարող է ես հարցակման տակեմ, մի հատ կաղոտես, գիտեք, մի հատ բան ասեմ, կարճ ու կոնկրետ աստվածաշնչի մեջ գրված է, հոգի ու մարմին, որին շատ կերագրիր, նա էլ կհաղթի։ Հիմի պատկերացրեք, երբ որ չեմպիոններն որ պդելնին ռինգ, իրակ ամիսներ առաջ արդեն պատրաստվում են, բայց պատկերացրու, հանեն մեկին, չգիտեմ, լավ կերցնեն մի ամիս, իսկ այն մյուսին սոված պահեն, մի ամիս, ու հանեն ռինգ, ի՞նչ կեղնի նրա վիճակը։ Խոսքի դա էլ պետք է չէ պատերազմել, մի ասես կողքից անցար, ինքը արդեն վար կգնի, վայր կգնի։ Այսինքն եթե մենք մեր հոգին չեն կերագրում, մենակ շեշտը դրված է ծառայությունների վրա գալով, մեր կյանքը չի փոխվում, սիրելիներս։ Մեր կյանքը փոխվում է անձնական Քրիստոսի հետ շփման, աստվածապաշտության, ծոմապահության, աղոտքի ու սուրբ կյանքի մեջ։ Ուրիշ ձև, եթե ուզենանք փոփոխություն, չկա։ Ամեն։ Հմի, գիտեք, Սատանան շատ տարիների լավ փորձ ունի, գիտեք, չէ՞։ Երկար տարիների ինքը լավ փորձ ունի, ինքը պատկերացրեք, մարդկությունը ստեղծված չի եղել, ինքը արդեն կար է ժամանակ։ Հետաքրքիր է, չէ՞։ Մենք դեռ չ Ադամ, Եվա, ոչ մեկ չկար, ինքը արդեն կար։ Ու ինքը գիտեք ինչի համար էր ստեղծված։ Ստեղծված էր, որ Աստուն փառաբաներ։ Գրված է, որ իր ամեն մի ոդկը, երբ որ դնում էր մի հատ երաշտական սենց ձայներ էր բարձրա։ Հիմա մենք չէ սենց տրամադրվում ենք, աղոտում ենք, որ սենց ստեղծագործական մտքեր ստանանք, իսկ ինքը քայլելուց էր էս ամեն ինչը, ոչ թե ստանում էր, այ արդայդվում էր իրանից։ Աստված այ սենց մի հատ գեղեցիկ պատկեր էր ստեղծել։ Բայց գիտեք ինչներ, հետաքրիր, որ հպարտության պատճառով ինքը օրերից մի օր վայր ընկավ։ Բայց գիտեք ինչն է զարմանալի, որ ոչ թե միայն ինքը ընկավ, իր հետ համախոհներին իջը ծրեց, որոնք որ նաև հրեշտակներ էին։ Ու գիտեք ինչն է հետաքրիր, որ իր ձեռագիրը այս առաջի մեր թվարկությունից առաջ մինչև հիմա չի վերջացել։ Իր նպատակը մի բանի մեջ է մարդուն՝ սպանելու, կողնալու ունեցվածքը, ոչնչացնելու, չէ՞։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, որ եթե մենք սրա վրա շեշտը դնենք ու շատ սրան ուշադրություն դարձնենք, չէ՞, գնալով մեզանից շատ բան կգողացվի։ Բայց երբ որ մենք մեր հայացքը դարձնենք այն տողերի վրա, որ Հիսուսն ասեց, ես եկա, որ դուք ունենաք կյանք, ես եկա, որ ստվերի մեջ նստած մանվան մարդիկ տեսնին կյանք, ես եկա, որ տամ կյանք ու էլ ավելի, այն խաչի վրայի կատարվածը։ Գիտեք, նկատել եք, դուք ինչին շատ նայենք մենք, նա այս պատկերը կամ այս իրավիճակը կբարձրանա մեր մեջը ավելի։ Իսկ նման է դրոժի են, որ կծում ես խմորի մեջ ու երտալով ինք ավելի բարձրանում է։ Գիտեք, ես այսօր ուզում եմ խոսամ շատ արդեն կարճ մեր մտքերի մասին։ Գիտեք,
Սատանան ինքը շատ լավ ձեռագիր ունի ու ինքը շատ լավ գիտե որոշ մարդկաց թույլ կողմերը։ Շատ լավ գիտե։ Դրա համար է Պողոս Առաքյալն ասում էր, եթե ամեն օր խաչեք ձեր մարմինը, իրա կամքը չեք կատարե։ Բայց այսօր գիտեք, ինչքան շատ քրիստոնյաներ կար, որ խաչի ծիճած ուզում են աստուն ծառայեն։ Ես էլ եմ ժամանակ առ ժամանակ, ասես, չէ, քանում ես մխեր, ասում ես, կային իշնեմ մի քիչ կյանքս վայելեմ, էլի ոնց որ թե խաչի վրա շատ էր։ Ու մի հատ դդղ ու դար, մի հատ հարված, էլի ասում ես, Տեր, բարձրացրա ինձ խաչը, որտեվ խաչի վրա է մեր ապահովությունը։ Իսկ խաչից ներքև մենք արդեն խոցել ենք շատ։ Ու գիտեք, Սատանան ինքը Աստծուց թույլատրություն չունի կոնկրետ մարդուն ոչնչացնելու միանգամից։ Դուք նայեք, ինչքան մեղավոր մարդիկ այսօր կան մեր կյանքերի մեջ, աշխարհի մեջ։ Սատանային եթե հնարավորություն ունի, ինքը վարյանական բոլորին կսպանի, գիտեք ինչի, որ իրա չափաշխարհ են։ Հիմա եթե ես ու դու մենք մեր կյանքը նայենք, մեկիս մեղքերը շատ է եղել, մյուսինս քիչ է եղել։ Հիմա եթե ես իմ կյանքս նայեմ, ես այսօր պետք է ստեղ կանգնած չլինե, ինչի համար։ Որ եթե Աստծո թույլատրությունը չեղներ, Աստված թույլ էր տալիս, այսինքն ինչի մեջ։ Մեր Վասիլ ախպերը մի հատ ուժեղ պատմություն կպատմի, ասում է, երկու մեքենա բերում են ծգներ շուկա վաճառելու, մեկի մեքենայի մեջի ծգները սախ աշխուժ են, այն մյուսինը բոլոր սատկած։ Իսկ մեկը մյուսին ասում է, եղբայր, հա, բերում եմ, այս սատկած է, քոնը միշտ աշխուժ, ինչից է։ Ասում է, գիտես, ես ամեն իմ ծգներիս հետ, ես կարասիկները կծում եմ մի հատ գիշատիչ ձուկ, սենց հետևներից, որ իրակ հանգիս չունի նոր, սենց մնան մի հատ է ուրին ու դդղ սատկին։ Գիտեք, այս Աստված նման է, այսենց, ոնց որ այս Սատանային թույլ է տալիս ենքան մեր հետևի ծգնի, մինչև մենք վազենք խաչի մոտ։ Խաչի մոտ, երբ որ մենք արդեն դարձանք, ու կսկսվի արդեն ամենահետաքրքիրը։ Արդեն ստեղ, մի հատ կգցես, Լիանչիկ ջան, դռները, այստեղ նայեք, արդեն մեր, չէ, դռները, նայեք, ստեղ արդեն նման ենք մենք այս դռներին։ Եթե այն ժամանակ մենք միայն այսենց մտկեր ունենք, այսինքն բացեր խավարի համար, ինքը ինչ ուզում անում էր, հիմա Աստված բացեց մեզ երկրորդ ճանապարհը, ճանաչեցինք ճշմարտությունը, նայեք, ու հմի արդեն մեր ձեռն է դուրը, ում համար կբացենք։ Նոր մեր Աննան Զոհաբերության խոսք էր խոսում, շատ ուժեղ, ես էս տեղն է ունեի գրած, պրոստ ինքը արդեն խոսած, էլ չենք խոսա։ Գրված էր, եթե լսեք, սա շատ հետաքրքիր բառ է, Աստված է ասում, եթե ականջներդ խոնարացնեք լսեք, միշտ այնպես դուր կունենաք։ Բայց եթե այսենց խավար, մութ, ծածուկ, գիտեք, առաջի հայացքից բոլորս կարող ենք շատ լավ սենց պատկերից, սենց մեկս մյուսից ճիշտ ներկայանանք, օրինակ, ոնց որ են ծիծաղող մարդը, Լիանչիկ ջան, սենց մի քանի հատ նկար եմ հանել, որպես ավելի պատկերավոր եղնի։ Այսինքն շատ հետաքրքիր նկար է, օրինակ, ոչ մեկ չի ասի, հենց հիմա իր մտքի մեջ ինչ է կատարվում, ով կարող է ասի։ Ես կմտածեմ, որ իր մտքի մեջ երևի ինքը մի հատ բինգո է բռնե, լոտո է շահե, կամ վաղը իր հարցանինքն է, կամ էլ լավ մեքենա է առե։ Բայց հիմա եթե նայես իր մտքերի մեջ, օրինակ, ինչ է կատարվում, Լյանչիկ ջան, մի հատ կգցես, քից մի հատ, ոչինչ, նայեք, մեր այս ժպտալով դեմքը ոչ մի բան դեռ չի նշանակում։ Նշանակում է մեր մեջ ամենակարևորը ինչ է կատարվում, մեր ներսը, քիչ են նկարները, էլի, այն մեր ներսը ինչ է կատարվում, մեր մտքերի մեջ, մեր սրտի մեջ, հենց հիմա մենք նստած, կամ երբ որ աղոտք ենք կանգնած, կամ երբ որ մեկս մյուսից հետ շփվում ենք, սա խառնվավ իրար, ոչինչ չէ, այն մյուսը, Լյանչիկ ջան,
Նայեք, այսինք նախանձող մարդն է։ Այսինքն, երբ որ նայում է իրանից մեկն բարձր է կամ իրանից առաջ է, նախանձ, այսինք իր մտքի մեջ է կադարվում։ Բայց առաջի հայացքից ոչ մեկ չի ասում, որ ինքը նախանձով է, հենց հիմա լծված։ Իսկ այն մյուսը չներման մեջ է։ Ինքը պատրաստել է սրան բռնելը, բայց չի թողնում։ Ես ամեն ինչը հիշում են, էպված, լավ են ամեն ինչը, սխեղտում է իր մտքի մեջ։ Նայեք, սիկ մարդու ներսի վիճակն է, ու այն երրորդն է քից ու վերջ։ Ու նայեք երրորդը, ախ, ասում է, ծառայություն ու բրզնում է 50 գրամ։ Կամ գիտես, որ ինչն է հետաքրքիր, որ ասում է միգուցե, եկա եկեղեցի մի քիչ շատ բան իմացել, չեմ կարող խմեմ, ափսոս։ Լսես, այս ամեն ինչը դրոժները, որ արդեն ընկած են մարդու կյանքի մեջ, ու ինքը օրերից մի օր կբացվի։ Բայց գիտեք ինչն է, հետաքրքիր, որ Աստված մեզ նմանացնում է մի հատ քաղաքի հետ, որ ասում է ամուր դու պարիսպներ ունես, որը նման էր Տրոյայի պարիսպները։ Բոլորս գիտենք, չէ, Տրոյայի մասին։ Իհարկե, այնտեղ շատ լեգենդաներ կա, օրինակ, որը հնարված է, որը չէ, բայց մենք նման ենք այսպես ամուր պարիսպներով քրիստոնյաները, երբ որ Աստված մեզի ինչ է անում։ Ֆերեստին մենք ծնվում ենք։ Գիտեք, չէ, ինք իր պատմության մեջ պարտություն չի ունեցել, որովհետև իր պատերի հաշվին, իր բարձրության հաշվին ինքը միշտ հաղթել է։ Բայց գիտեք, իր պարտությունը օրերից մի օր եպ եկավ։ Երբ որ ինքը սկսեց իր թշնամուց նվերներ ստանալ, այսինքն, չէ, այն մյուսը քից, նայեք, հենց հիմա ասում է այնտեղ պատմությունը, որ Թուրքիայի չգիտեմ որ քաղաքի մեջ այս արձանը դրված է։ Գիտեք, չէ, որ թշնամին ոչ մի կողմի չկարողացավ կամ մտնի քաղաք, որոշեցին այսինքն մի հատ ձի սարքեն, թողնեն, ու այս ձի մեջ ամբողջ մտան ամենահզորները տվյալ այն ազգերի, որոնք որ դուրս էին ելը Տրոյայի դեմ, ամենահզորներն էին, որից մեկը Արկիլեի, չէ՞, այդը Ակիլեսը, որից մեկը ինքն էր ստեղ պահկված, ու գիտեք, իրակ 50-50 են, կան մահապարտիկ ջոգատ, չէ՞, որ գնում են պատերազմի, 50-50 է, կամ ետ կգան, կամ չէ։ Այստեղ իրակ ունեին որոշում 50-50, կամ մեզի ներս կտանին, կամ այստեղ կայրեն։ Ու այն մյուսն է, քիս Լիանչիկ ջան։ Ու գիտեք ինչ կատարվավ։ Իրակ որոշեցին, որ իրաց թշնամիները ենկան էին վախեցը, որ մի հատ է իրաց համար նվեր թողեցին, այսինքն իրաց աստվածն էր Յանիտը։ Էս էլ որոշեցին բերեն քաղաք, բերեն քաղաք, որպեսզի քաղաքի մեջ միշտ եղնես իրաց էս հաղթանակի նշանը։ Նայեք, մենք թաք մի հատ ունենք հաղթանակի նշան, դա խաչն է, դատարկ խաչն է, որտեվ Քրիստոս արդեն հարություն է առել։ Ու գիտեք ինչ կատարվավ այստեղ, բոլոր մի հատ երկու հատ իմաստուն մարդ կային, որոնք որ ասում են արեք այրենք, մենք այս արձանը չտանենք քաղաք, բայց չլսեցին։ Ինչի մասին, թե հպարտությունը թող բոլորը տենան։ Ու գիտեք ինչ կատարվավ, որ գիշերը իրա քնած ելան ներսից, այս ներսից դուրս ելան թշնամիները, ու սկսեցին ներսից կոտորել։ Սատանայի ձեռագիրը չի փոխվե մինչև հիմա, ինքը դրսից։ Հմպատկերացրու, ես գնում եմ ու մի հատ սենց օզավոր մարդ է կանգնած, ասում է Սատանեն է, ես քեզ առաջարկում եմ խումար խաղաս, այսինքն ինչի, որտեվ էս հրամեջ շատ թույլ եմ եղել, ասում եմ յո Սատանա գրված է յետիս գնա ու գնացի, սենց ինքը չի գործում, է գիտեք ինքը եպ է գործում, երբ որ ես պարկերի տակ եմ, պետք է փոխտամ, գումար պետք է տամ մեկին, ու մի հատ նեղված, ու մի հատ միտք, գնան մեկ 20,000 ստավկա էր, էլի, մարդ ես, ինքը միշտ փորձում է մարդուն ներսից ապականել։ Գիտեք, այ ինչ միտք եմ ուզում արտահայտվի, մենք քրիստոնյաներս իրավունք չունինք, իհարկե գիտեք ժամանակ առ ժամանակ դրա համար է դրված է կիրակի օրերը, դրա համար է Աստվածաշունչ, որ սովորենք,
օտար աստվածներից, օտար աստվածները շատ լավ գիտենք ով են, հետանոսներից նվերներ վերցնելու ու տանելու մեր տուն, որովհետև այս նվերները հաստատ լավ բանով չեն վերջանա։ Գիտեք, գրված է չար ինգերակցությունը ապականում է մարդու բարի վարկը։ Գիտեք, մարդը եթե սկսում ոչինչանալ, այսինքն սկսել, երբ որ ինքը չար ինգերակցություն ունի, երբ որ սխալ ինգերոջը տանում է իր տունը։ Գիտեք, եթե այդ տները քայքայվում, երբ որ աստուն չեն հարցնում ու ամուսնանում են, կյանքում ուրախություն ու օրհնություն չի եղել ուրիշների աստվածները մեզ համար, ու չի եղնի։ Գիտեք, շատ անգամ քրիստոնյաներս բաներ են անում ու ասում ենք, բայց չստացվավ, կարող է հովիվ չանես անեցքի տակ։ Իմ անեցքի տակ չես, ուղղակի սխալ դուռ է իշպած է։ Այո, բացիր ընկար անեցքի տակ։ Ինչ է անեցքը Աստծո բացակայությունը։ Հովիվ ջան, եկակ, ինչ, բայց ենելուց առաջ պետք է Աստծուն հարցնել։ Ու գիտեք ինչն է հետաքրիր, որ այստեղ Աստվածաշնչի մեջ գրված է երկրորդ օրինաց, արեք բացենք երկու տեղ կարդանք, ուղղակի մեր ժամանակը արդեն շատ քիչ է։ Երկրորդ օրինաց 11-րդ գլուխ 26-րդ խոսքի մեջ. Ահա ես այսօր ձեր առաջին դնում եմ օրհնություն թե անեցք։ Այսինքն միշտ կային դռների պես առաջարկը։ Առաջարկում եմ, այսինքն Աստված մեզի ստիպողական ոչ մի բանի մեջ չի կապում, Աստված ջան, կապեիշ ես ինչ բանը չանես, հենց եղներ իմ կյանքիս մեջ, այնքան բան ես կուզենայի, որ Աստված կապեր, որ ես առաջ չեղնեի, բայց ցավոք սրտի Աստված չկապեց, ինչի, որտեվ Աստված միշտ դրել էր ընդրությունը։ Գիտեք այն օրը պարգած ինչ սենց կմտածեիք, սենց վախ Աստված ջան, երանելի, սենց ելնեի ծառայության ու այն ինչ որ կխոսայ ասեի, այ իմ հետ ոչ մի բան չի պատահի, սենց չկա սենց բան, այսինքն մենք ապրում ենք, մենք ապրում ենք ռեալ կյանքի մեջ, բայց գիտեք մեր հովը շատ լավ է ասում, ասում է, գիտեք մի սահմանափակվեք ես մտքով, հա թե ինչ անեմ, մարդ եմ, չէ ոնց թե մարդ եմ, այո մարդ ենք մի անգամ, բայց ոչ երկրորդ անգամ։ Գիտեք Դավթի մեղքը ինչի համար ներվեց, գիտեք, չէ, ինչ սարսափելի մեղք գործեց, այստեղ մեզանից ոչ մեկ այս կարգավիճակում դեռ չկա, իր ամենահավատարի մարդուն սպանեց, ես ուղղակի չեմ կարում դա պատկերացնեմ, ամենահավատարի մարդուն սպանեց ու իր կնոջը վերցրեց, բայց ինչն է հետաքրքիր, որ այս մեղքը իրան ներվեց, ու երբ որ Հիսուսին տեսնում էին, ասում էին Դավթի որդի։ Գիտեք ինչի համար, որովհետև Դավիթ էլ երկրորդ անգամ տենում ես, որ նույն բանը չկատարեց։ Գիտեք այս կոնֆերանսներին շատ ուժեղ այս միտքն էր հնչվում, ասում էր Աստծո արյունը պարաշոք չէ, գիտակցաբար ապաշխարած մեղքը ներվում է, բայց եթե այն հետին մտքերով, այդ այսօր ներողություն կերեմ, սկ արդեն մենք շատ վտանգավոր իրավիճակի մեջ ենք հայտնվում Աստծո հետ։ Քսի գիտեք ինչ է նման, են տեպեները, որ մոտիկնում ես ու մեր 3000 վոլտ է, սենց հլը չմոտիկցած արդեն սենց զգացում ինչ լարվածություն կա, Աստծո հետ խաղենել չի կարելի։ Ու այստեղ Աստված պարզ գրված է, որ ասում է դնում եմ քո առաջ անեստ է օրհնություն, ինչ ես ընդրում։ 29-րդ խոսքի մեջ գրված է, ուստի երբ որ քեզ տանը քո Եհովա Աստվածը այն երկիրը, որ ուր որ գնում ես նրան ժառանգելու, այն ժամանակ 10 օրհնությունը քարիզին սարի վրա ու անեցք է քեբաս սարի վրա։ Գիտեք ինչն է հետաքրիր, որ այստեղ Աստված ասում է, երբ որ գնացիր այսիշ քարը, այսինչ սարին օրհնություն կխոսաս, այն միու սարին անեցք կխոսաս։ Հիմի մի հատ հարց, մենք ինչ ենք խոսում մեր վրա, ինչ որ խոսացիր, ես էլ կունենաս, ու միսա ես անեցքի տակ եմ, էլի վազեցինք հովիվների մոտ, ազատագրեք մեզ, մենք խոսացել ենք մեր սարերի վրա արդեն անեցքներ, ախ մեռնի մեր տամ,
մե ուրիշ վատ խոսքեր երեխաներին։ Երեկի մերս ինձ մի հատ բառ օգտագործեց որ նստած։ Սա պարալիզացված չէի կարող խոսա, հետո մե 3-4 րոպե հետո Սիմաչան չի կարելի։ Մի խոսա ասենց խոսքեր քու վրա, մեր վրա, բոլորիս վրա, չի կարելի ուղղակի։ Եթե մենք մեր շուրտերին չենք հետևում ու շատ բարեր ենք խոսում, նա այստեղ ինչ Աստված տալիս է իշխանություն իր ժողովրդին։ Ասում է ինչ որ խոսաս այս սարի վրա, կլինի այդպես։ Այն սարի վրա խոսաս օրհնություն, օրհնություն կլինի, բայց եթե սարի վրա անեց խոսաս, անեց կլինի։ Հիմա եթե գիշեր ցերեք ամեն օր այն մտքերի պես մենք զինված ենք սխալ մտքերով ու սխալ բաներ ենք խոսում, երբեք չհավատանք անկեղծ, որ կարող է ցես կանք եկեղեցու, մենք այս պահին վсё լրիվ ամեն ինչ լավ է, մենք պետք է ներսից փոխվենք, ներսից այն ձին, որը որ կար, պետք է դուրս հանենք ուղղակի, որովհետև ինքը օտար է, մերը չէ, ինքը օտար է, ինքը իրավունք չունի բնակվելու մեր մտքերի մեջ։ Նայեք գործ առակելոց 5-րդ գլուխ, գործ առակելոց 5-րդ գլուխ ու կարտանք 2-րդ խոսքը, չէ, 3-րդ խոսքը։ Եվ Պետրոսը ասեց. Անանիա, ինչու համար Սատանան քո սրտի, քո սիրտը լծրեց, որ դու սուտ խոսես, Սուրբ Հոգուն էլ եւ ագարակի գնիցը թաքցնես։ Մի հատ կարճ հարց, հարց է տալիս, ասում է, ինչի համար թույլ, իսկ ռուսերեն մեջ գրված է վլաժիլ վ միսել, այսինքն դրեցիր մտքի մեջ, ասի ինչի համար գրված, ասում է, դրա չվո տի դպուստիլ Սատանե վլաժից վ ցիբե միսել, ինչի համար դու թույլ տվեցիր Սատանային, որ միտք դնե քո մեջ, ասի շատ հետաքրքիր է, այսինքն Պետրոսը Աստծո հոգով լծված մի հատ կոնկրետ կարճ հարց ուներ, ասում էր ինչի համար թույլ տվիր, հիմա եթե ստեղ նայես չի, վայ դու ինչ մեղք ես, վայ ես ճիշտ Անանիա, դուք ու ուղագի կնոջը թեթ մտածեցիք, թե մի փոքր դուք էլ փառավորվիք, հիմա Երևայք կարևորը գումար չէ, բերինք տվինք, չկար կոնկրետ, ասում էր ինչի համար թույլ տվիր, որ Սատանեն քո մեջ միտք դնե, այսինքն թույլ տվողը ես ու դու ենք։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ երբ որ Բաղամին, ով գիտեր Բաղամին, մի հատ մարգարեր Աստծու, հետո Բաղամ, Բաղամ, չէ՞, սենց մոտավորապես Բաղամ, Բաղակ, Բաղակն ու Բաղամը, երբ որ եկան Բաղամին գումարներ առաջարկեցին, որ անիծե Աստծու ժողովուրդին, այս տեղն է հզոր գրված, գրված է 2-րդ օրինաց 11-րդ գլուխ 26-րդ խոսք, գիտեն որ կարտացինք էս 26, հա, կներեք 23-ի 5-ը, ներողություն, 23-ի 5-ը, 23-ի 5-ը, գրված է, նայք, բայց քո Յովա Աստվածը չուզեց, իմ ամենասիրածս տողերն էս ենքան եմ խոսացել սրա մասին, չուզեց, մի հատ կարաս ասեց, չուզեց, իմ Աստվածս, չուզեց, Բաղամին լսել, ինչ ուժեղ է, այլ քո Յովա Աստվածը անեցքը քեզ համար օրհնություն դարձրեց, որովհետև քո Յովան Աստված է քեզ սիրեց, ես լավ է հավատամ այս տողերին ընդունելով ու ամեն խնդիր փնտրեմ իմ մեջս, ամեն բաց դուր փակեմ ես իմ մեջս, հայացքս ուղեմ Աստծուն, ու ինչպես մի հատ այն ժերտվաներ կան, չէ, ինչ ոնց է անում հայրը, Զոյի կարկա վիճակով, Հովիվ ջան, լսեք, մենք զոր չենք, եթե պրոբլեմ կա, ուրեմն օտար բան ես ներսդ մտցրե, ու ներսից էդ ինքը սկսել է քայքայել, պրոստը գիտես ինչ է պետք են, վերցնել ու դուրս հանել, բայց գիտեք ինչն է Սատանայի մյուս ծրագիրը հետաքրիր, հասկացա որ սենց բան չի եղնի, ինչի, որտեվ գնաց անիծելու, Աստված սկսեց օրհնություն խոսալ, ասում է, լսեմ, մենք քեզի գումար տվեցինք, որ դու անիծես, դու օրհնում ես, ասում է, ինչ անեմ, Աստված է անում,
չհզոր է, չէ՞։ Ինչ հզոր է, չէ՞։ Սմի ինչ անեմ, Աստված է խոսում։ Այսինքն ոչ մեկ չի կարող անի ձենձի քեզի, եթե, այ եթեն մնաց։ Բայց երկրորդ մի ադեմ հետաքրքիր ճանապարհ է ցույց տալիս, ասում է. Գիտես ոնց կարող ես Իսրայելին գցես անեցքի ու մեղքի մեջ։ Թող իրաց երիտասարդները մանրից թեքվին օտար ազգի կանաց հետ քնին։ Ու գրված է քսու թուլացավ Իսրայելը։ Չհետաքրքիր է, մի սատանային, երբ որ մենք վերցնում ենք մեր հեռախոսները, ժամանակ առ ժամանակ, չէ, ժամանակ առ ժամանակ Facebook, Instagram, ժամանակ առ ժամանակ։ Ու սատանան միտք է տալիս։ Այն ինչ ակոշկեկի վրա սխմում ենք, Աստված չտա։ Բայց գիտեմ, որ հաստատ կա սենց բաներ, այնն չէ, որ չկա է։ Մտնում են օտար կանանց, օտար երկրի մշակույթ ուսումնասիրելու, թուլացած, ուշտն անցած, հաղոտեք։ Չի օգնե։ Գիտես ինչի, որտեվ տունդից արդեն բան ես բերել հետդ։ Գիտեք, Հեսուն, երբ որ գնաց պատերազմի, հետաքրիր մի հատ պատմություն կար, Աստված ասում էր, ոչ բան ընդդի չվերցնեք։ Մի հոգի իր ագահության հերեսից, ինչ կար սաղ վերցրեց, բերեց, թաքցրեց, ու երկրորդ անգամ պատերազմի են գնում, ու բոլորը պարտվան։ Հեսուն Աստուն հարց է տալիս, Աստված, ես այս եկեղեցու հովիվն եմ, այս Իսրայելի, սաղ նորմալ է իմ հետ, չէ՞։ Աստված ասում է, հա, ասում է, ես կողինես, ասում է, նորմալ, այն կողինես, իսկ բայ ինչի համար է պարտություն կրում։ Ասում են, որովհետև մի հատ խնդիր կա քո մեջդ, քո ժողովրդիդ մեջ։ Ու ի՞նչն էր հետաքրիր, որ Աստված բացում է, ով է։ Ու գնում ասում են, լսե, ինչի համար վերցրեցիր։ Ու գրված ասում է, տեսա գեղեցիկ էր, հրապուրվա վերցրեցի, սիրուն էր, դուրս եկավ։ Քիշեք Եվանը այսպես գայտակղվավ, ասում է, գեղեցիկ էր ծառի այս պտուղը, հրապուրիչ էր, վաշձիլենն է, այսպես ռուսերեն մի հատ բառ կա, ասեց, ծկեց, հա, ասեց, ու մի օր չկարողացավ, կերավ։ Գիտեք ինչի, որտեվ ինքը երկար ժամանակ սենց մինի կոնֆերանսներ ուներ սատանայից, ես գալիս գնում էին, իրար այդ բաներ կար խորտակցում էին։ Ասում էր, Եվա, ինչ ես մտածում, օրինակ այսօր ինձ թվա ավելի է հասունացած այս պտուղը։ Գիտեք, չէ, Ադլեր ծախում են սենց մի հատ խնձոր, որը կոչվում է Ադամովի յաբլկը, ու ինքը շատ թանկ է ակազվեց, ես չի դեղ, թանկ չէ էլ սենց, բայց ընս լավ վաճարկ է էլ ինքը, Ադամովի յաբլկը, ինչի համար Ադամովի, երևի Ադամը ուրեմն կոնկրետ էս ծառից էր դերում։ Ու ինչն էր հետաքրիր, որ Եվան կերավ։ Գիտեք, սատանը շատ լավ գիտե, որին ինչ ձևի մոտիկ նա, բայց սրանով մենք չմխի տար, ոյ ճիշտ է, մենք ինչ թուլ ենք իրատեմ, ոնց դե։ Նայեք, այն դռները, մի հատ եք գցես դռները, մենք ենք բացողը, եթե բացեցինք Աստծու համար, միշտ կունենանք այսպես պոզիտիվ, սուրբ, մաքուր մտքեր, բայց երբ որ դեմքից ես ժպտալու ենք ու ներսերս կա չներումով, սենց սխալ բաներով լցված, այս սենց խավար դռներ ենք բացում, ու չզարմանաք, որ բաներ ներս կա, այսպես սողուններ, կարիչներ։ Չեմ հիշում ով ասեց էլի կոնֆերանսներ, որ ասում են, մենք չենք կարող արգելենք, որ ճանջերը չգան, չէ, բայց թիտերները ներս կան։ Հա, հիմի դու ստեղ չես կարա պայման տանես, Աստված ջան, թող բաց մնա, ոչ մեկը չգա, բայց ոնց որ տեսքան շատ է, չեմ ուզում այն կյանքով ապրեմ էլի, ուրեմն դու լուրջ հետևանքներ կունենաս, շատ վատ ձևի, մի անգամից ասեմ, դա պեն բարի լուրն է, լավ չի եղնելու վերջը, դռները պետք է փակել, օտար Աստվածներին չակերտավոր պետք է դուրս հանել։ 4:27-ի մեջ գրված է Եպիսացիս, սատանային տեղիկ մի տվեք, ահա, ուրեմն տեղիկ տվողը ես ու դու ենք, հիմի եթե ես կամ ձեր տուն, մեկի տուն ընձի հույր է, հրավիր է, դուք ընձի ինչքան տեղ տվիք, ես այնքան ընձի կպահեմ։ Բայց եթե ընդհանրապես տեղ չտաք, ներ չեմ կրնամ մտնիմ, չեմ կարող մտնիմ, այս հենց է սատանան է, իրան մինչև տեղիկ չտաս, ներ չի մտնի, ուրեմն տեղիկ ես տվե, որ մտել է, չէ։
Թե ինչ որ տեղիք ես տվել, այնպես է սա։ Հաջողություն։ Ես Հիսուսինն եմ։ Ու գնա Հիսուսի մոտ։ Փառքաստու։ Ոնց որ ներս ես հրավիրե, այնպես է դուրս արա իրան։ Այս մտքերը, որ ես դրոժի պես։ Գիտեք ընտանիքները ինչից են քայքայվում։ Սխալ մարդկաց պատճառով։ Սատանեն խոմ սենց օբլիկով չմտավ մարդու տունը։ Մեկի միջոցով ինքը ներս մտավ։ Ու ես մեկ ես արծանի պես։ Միշտ տունը սենց նստած էր գեղեցիկ։ Գիտեք ինչն է էլի հետաքրքիր, որ շատ անգամ սենց մտկեր կա էլ օրինակ։ Բա Հիսուսը խի է թույլ տալիս։ Ասում եմ, լսե, Հիսուսին ով մատնեց։ Հուդան, Հուդան ով էր Հիսուսի։ Իրա խմբագի անդամը։ Ուժը խմբագ ուներ, 3 տարի 12 հոգի, ոչ աջավ կոնկրետ, ոչ իջավ, որովհետև իրանց կանն էր պետք իհարկե։ 12 հոգի, խմբակ։ Հզոր խմբակ էր։ Ու գիտեք, արեք բացենք Հովանես ավետարանի։ Գիտեք, էլ չեմ բաց այստեղը, որ գրված էր, որ Հովանեսը, Հուդան գող էր։ Գիտեք, որ ինքը ֆինանսիստի ավակն էր։ Ընդհանրապես, գիտեք, նամավատ ավակներս, մենք շատ զգուշ պտեղնինք մեզի, ուշադիր պտեղնինք, որովհետև այն տարածքներ են, սամանները, որը որ Աստված վստահել է, մենք ավելի զգուն եղնինք, ավելի ուշադիր պտեղնինք, որովհետև Սատանան աշխատում է ում վրա, հզորների, Առաքացի մեջ գրված է, ասում է, ինքը գծել է շատ հզորների, գրված չէ, որ տկարներին է գծել, հզորներին է գծել, իրա ուշադրությունը հզորների վրա է, ուրեմն որ հզորներն է, գնում են, իմացի իրաք ուրեմն հզոր էին, ուղղակի չդիմացան, չդիմացան, բայց իրաք ունեին ընտրություն, բայց իրաք ամեն անգամ մերժեցին Աստծուն, բացեցին այն դուռը։ Ու գիտեք Հովանես ավետարան, Հովանես ավետարանի մեջ գրված է, 13-րդ գլուխ։ Գրված է նայք։ Եվ երբ որ ընտրիկ էր լինում, Սատանան արդեն Հուդա Սիմոնյան Իսկարիովտացու սրտի մեջ էր գծել։ Չհզոր բառեր է, չէ՞։ Մանդրակրկիկ Աստված սաղ գրի արի, որ մենք կարտանք։ Այս գիրկը կարտալու համար է, գիտենք, չէ՞։ Մխի տարվելու համար չէ, որ տունը մենք Աստվածաշունչ ունենք։ Գրված է գծեց։ Հիմի Հուդան կարող էր միանգամից հաներ։ Սեր Հիսուս, մե վարգյան, լավ չեմ զգանձի, ոնց որ դենց հիմա միտք եկավ քեզ էս 30 արծաթով վաճառեմ։ Կարող էր, չէ՞, աներ։ Բայց չարեց։ Նայ, չարեց։ Ինքը էս միտքը սկսեց ծամել։ Ծամեց։ Ծամեց, ծամեց, դրոժի պես, ուրավ, մինչև, Հովանես ավետարան նույն գլխի 27-րդ խոսքը։ Եվ պատառից հետո, Սատանան մտավ նրա մեջ, և Հիսուսը նրան ասեց, ինչ որ անում ես, շուտով արա։ Նայք, գիտեք ստեղ ինչ պատմություն էր, երբ որ նստած էին հաղորդությանը, Հիսուսը հացը սենց կոտրեց, չէ, տվեց Հուդային։ Աստվածաշնչի մեջ պարզ գրված է, անկեղծ է, թե սանկեղծ եմ, սես ով որ ծուրումուր է, այսպես նա ես ինձ իրաց հանդեպ կպայեմ։ Հրեական մշակույթի մեջ իհարկե գիտենք, որ դա նշանակում էր, որ ես քեզ ներում եմ, երբ որ մեկը մյուսին հաց էին տալիս։ Այսինքն նախապես Հիսուսը արդեն ներեց։ Ու մենք հայերս պիտի Հուդային չբացատրեինք, գիտես ձեր մշակույթի մեջ, հացը երբ որ կտրում են, դա արդեն ներման խորտապատկեր է, ինքը արդեն գիտեր, որ Հիսուսը իրան ներեց, ինքը հնարավորություն ուներ հենց այս պահին ապաշխարելու, բայց վերցրեց այն ժպիտով մարդու պես, մտքի մեջ արդեն լցված էս ամեն ինչը ու կերավ, ու երբ որ կերավ, գրված է Սատանան նրա մեջը մտավ։ Գիտեք երբ,
Տեսեք Աստված ինչքան հնարավորություններ իրան տալիս։ Ասում է, եթե կկայտակղեք քո աջ ձեռքդ, կդրեք քիչ։ Եթե կկայտակղեք քո աչքդ, կդրեք քիչ։ Այսինքն ինքը միշտ լսեր քարոզը, որ կարող էր հրաժարվել, բայց ինքը չհրաժարվավ։ Ոնց որ գողություն անում էր, դա կարևորը ոչ մեկ չի տեսնում, հա, բայց ամբողջ աշխարհը իմացավ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ Դավիթ այնօր գրեց, չէ՞սավ, կտանես Ռովոամին կտաս, ոբշեմ։ Մենակ ես ու դու գիտենք նրան ունենց մի հատ տեղ դիր, որ մահանա։ Ամբողջ աշխարհը էլի իմացավ։ Սրա համար է գրված, ոչ մի թակուն բան չի մնա, ամեն ծածուկ բան հայտնի կլինի։ Բայց լավ է թող Աստվածաշնչի մեջ է, չէ՞ էլի, լավ է, ասում է, ընկած ենք Աստծո համար, ենք կանգնած ենք Աստծո համար, լավ է Աստծո համար եղնի ամեն ինչ։ Ու ինչ կատարվավ։ Կատարվավ այն, ինչ որ լավ բան չկատարվավ։ Հուդան մատնեց Հիսուսին։ Ու եթե մտքիդ մեջ սենց բան է կատարվում, անհասկանալի, լսե, հաստատ դու կարող ես, դրա համար դրված են հովիվներ եկեղեցու մեջ, գիտեք, չէ՞, դրա համար դրված են ծառայողներ եկեղեցու մեջ, եկեղեցու շինության համար, կան պարգևներ, պրոստը հա չեմ ուզը հովիվ շեշտեմ, որ բան չեն եք, էլի, կան պարգևներ, որոնք որ դրված են կոնկրետ այս հարցերին լուծում տալու։ Ու եթե այս խոսքը կա, ես համոզված եմ, ստե մարդ կա կամ մարդիկ, որոնք որ էպվում են սրա մեջ, այ Հուդայի պես կծել է արդեն մտքիդ մեջ, ու դու գիտես, որ դա սխալ է, բայց չիտես ինչ անես, ես կեզ ասեմ, մի ամեն չէ սրա համար, հենց դրա համար է եկեղեցին, էլի կշեշտեմ, ոչ մեկ քեզի չի դատապարտե, ոչ մեկ չի ասում, իո, ես ինչ ես դու մտածում, արի, մոտեցի, խոսա, ու սենց մի հատ հասկացողություն կա, չէ՞, վիրահատություն, ու ներսից էդ կելնի, ու հաստատ ամեն բան լավ կեղնի։ Կարող է մի հատ բան է, ինչի մասին, որ դու չես հասկնում, երկար տարիներ քեզի կտանջե, ու կամ ինչ ես, վախենաս, կարող ես բարձրաձայնես, խոսաս, Աստված կօգնե, նառաջանարի, Աստված կարող է օգնել։ Ու Աստված հաստատ կօգնել։ Եթե նույնիսկ ես քեզ այսպես մի հատ բան ասեմ, կոնկրետ, որը որ կապված է մեղքի հետ, օրինակ, ես ինչ բանը կուզես ասես, բայց չտես ինը, ոչ թե չտես, այս էս մեջը տանջանք է։ Կամ ասես ստիպողական է, ոնց որ ես միտքը տանջում է, չտեմ, խումարի, կաստեղ չտեմ, կամ մե ուրիշ վատ բան ենելու, խմելու, ծխելու, չգիտեմ, վատ բաներ։ Եթե սայտերի հետ կապված բաներ ունիս, անկեղծ, կամ հագճախագի քեզ հատ բռնցնում ես, որպես հագ ու լեզու, թա չիդեմ, պամպասան կես անում, կամ սխալ վատ բաներ կա, Աստված հենց դրա համար այրուն է թապե, որ մաքրություն ու ազատություն կա։ Եթե որ մենք բոլորը սուրբ եղնենք ու մենք մեզի կարողանայինք պայենք, Հիսուսի այրունը չէր է թափվի այսօր։ Դե բանկ տանջ է քեզ իրականում, եթե կզգաս, որ պետք է խոսալ, ես քեզ աղաչում եմ, խոսա, չամնչես, չվախնաս, չթողնաս մեջդ, որովհետև ինքը կուռի ու կտրակի մեջդ ուղակի։ Եթե մի բան ես ներս մտցրել ու մի ծանր է քեզի դուրս հանելը, խնդրե, որ դուրս հանեն։ Դրա համար դրված է, որ ասում է, արտարների աղոտկը, արտարի աղոտկը։ Իսկ որ սենց միշտ պես փակ, ծածուկ, ոչ մեկ չի մանա իմ թերությունս, ոչ մեկ չի մանա, որ ես սրա մեջ, դա հպարտություն է։ Ու միայն դու քեզի կվնասես, ուրիշ ոչ մեկին։ Բայց Աստվածաշնչի մեջ գրված է, որ եկեղեցու պարգևները եկեղեցու շինության համար են տրված, կոնկրետ բժշկելու, ճիշտ խորհուրդ տալու, ճիշտ ուղեկցելու։ Ամեն։ Փառք Աստծուն, Աստված օրհնի ամեն մեկիս իրականում։ Գիտեք, այնքան բան կա, այն որ ասես, պրոստը անկեղծ եղնինք Աստծու հետ, այ իմ կոչս դա է, անկեղծ եղնինք Աստծու հետ։ Գիտեք, Պետրոսի ու Հուդայի տարբերությունը, Հուդան իմիջալո չհայոյեց, չանիծեց Հիսուսին,
Պրոստը գնաց իր տեղը մատնեց ու վերջ։ Բայց Պետրոսը համ ուրացավ, համ անիծեց։ Բայց գիտեք Պետրոսի տարբերությունը որն է, որ ինքը ապաշխարության ընկան արագ էր։ Երբ որ Հիսուսի անունն էր տեսնում կամ Հիսուսին էր լսում, միանգամից վազում էր, всё։ Մոռանալով, միգուցե հիշելով, բայց գիտեր, որ ինքը բարի է։ Հենց որ պետք է վազել նրա մոտ, չէ, ամնջելով, ամեն Աստված փառավոր է։ 21:6 հայտնություն գրված է, ես եմ սկիզբը, ես եմ վերջը։ Մի այն ինչ որ միգուցե դու ես քո կյանքիդ վրա վերջ դրե, սենց այս միտքը ներս տալով, ընդունելով, դա վերջը չէ, սիրելիս։ Վերջը Հիսուսն է տնում։ Ամեն։ Վերջը Հիսուսն է ասում, «Եպ է վերջը», ոչ թե Սատանան։ Մենք մեր ընտանիքի մեջ ունենք ամբուժելի, որը որ ամբուժելի հիվանդություն է։ Գիտեք, ես անկեղծ բժշկությունը բոլորը ասում են, որ դա չի բուժվի, всё, ինքը պետք է ու ամեն անգամ ասի, ոնց որ սենց այն փուշկա, չէ՞, նոր միշտ կծագի, միշտ ինքը քեզի այն ամենայն ժամանակ, երբ որ կուզես սենց թռնես, մեկը սլանաս, մեկը դտղ մի բան կանգնեցնում է։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Ես այ հիմի ես հղիացել եմ սրա մեջ։ Ինչի համար եմ հիմա խոսում, որ ես մի օր սրա մասին վկայելու եմ։ Որ գիտեք քրիստոնյաներն եմ լսում, որ ասում են, «Խի չեն ասում, հետո են ասում, իրակ են հնարում»։ Հիմա ես ասում եմ, իմ ընտանիքից մեջ կա մի հատ հիվանդություն, որը որ ամբուժելի է։ Ու ես կանգնելու եմ այստեղ հովիվի թույլատրությամբ ու վկայելու եմ, որ Տերը բժշկեց։ Ամեն։ Գիտեք ինչի՞։ Որովհետև վերջնական տոչկեն Աստված է տնողը։ Ու հենց Աստված չի ասել, որ սրանով մենք պետք է մեր ամբողջ կյանքը ապրենք։ Ես կանգնելու եմ ստեղ ու վկայելու եմ, ու դու ես կանգնելու այստեղ։ Այնինչ որ դու մտածել ես, որ դա վերջ, Աստված այսօր ասում է Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, դա վերջը չէ, դա քո հրաշքներից սկիզբն է եղնելու Հիսուսի զորավոր անունով։